պատասխանատվություն շղթա է բանեցնում աշխատեցնում Նիկոլ Փաշինյանը, եւ եթե տեսնում եք, շատ բան ձևում եք, հիմա Տոնոյանին բան կանեն, եթե ստացվի, չգիտեմ, մյուս գեներալների ինչ տավի պետին, հիմա պատրոն Դավիթին, այսպես ասում եք, հերթով այսպես քաղաքական նոխազներ եք հաջողելու են Նիկոլ Փաշինյանը, այսպես Բարթեն Ձերանը կորցնում, թե մի մտածում եմ դե հոտ Տոնյանը չի ասի, հա աշխատել եք, այսքան էլ տվել եք Նիկոլ Փաշինյանին։ Հիմա ասում եմ դե այսպես աղմուկ կհանեմ, ոնց որ եմ ավել Գրիգորյանի ամուսի։ Այս աղմուկի տակ ասում եմ դե ի՞նչ անի Նիկոլ Փաշինյանը, դե ի՞նչ անի։ Այդ ձեր ասած այդ 20%-ը, 30%-ը կասի, կպարտվի, կմարի, ցասումը կգնա, մի մասնեք ասի դե ի՞նչ հայրենիք։ Դե լավ, հիմա տեսնենք Թուրքիայի հետ ի՞նչ են կանում, բան։ Չի գիտեմ, սա վրա չի շարունակում աշխատել ինքը։ Կփորձի իրա, ինքը մենակ էլ գիտի։ Ինչ անելու եմ չգիտեմ։ Մինչ էս պահը չի հաջողում, մինչ էս պահը ոնց որ թե հաջողում է։ Դե մեկ է, ինքը այդ խապուսիկ բանը։ Մեկ։ Հասարակարծա։ Անցյալ տարվա տրիլիոն 602 միլիարդ է փոխարեն, նախանցյալ տարվա։ Անցյալ տարի հավաքել տրիլիոն 385 միլիարդի հարկ։ 217 միլիարդ պակաս։ Հարկեր հնացությանը չկտրուկի չէ, նա կոռուպցիան ավելացա։ Այդ Սուրեն Պապիկյանը, Տիգրան Ավինյան, որ հայտնում են տենդերներ, մենդերներ, շատ հաճախ հենց իրանք են, տենդերներ իրենք խոշորացել նենց ու ոչ մի հաշվետվություն չեն տալի, չեն պատասխանում։ Միլիոնները տակը պտտվում։ Այո, երբև չեք ասել այդ տղա, մենք մի հատ ճանապարհ նորմալ չունենք մինչև Կապան, դուք հետ ինչ եք դրած բոլեմենի այդ ճանապարհները նորից վերանորոգում։ Փողելու։ Կամ ես հյուսիս հարավ այդ, ինչ է դեր գրսում այդ Թալինի մոտ, չեք էլ կարող մի կիլոմետր առաջ գնաք։ Արա գնացեք հարավում սարկեք։ Դա նորմալ ճանապարհ կար։ Իհարկե սխալ գալիս է Տիգրան Սարգսյանից։ Այո, նա պիտի հետ գա, նա պիտի նստի։ Հասկանում եք։ Հա, ինձ որ այսպիսի կոռուպցիա ոնց որ հիմա, մենք չենք ունեցել։ Եթե առաջ մեզ ասում էին ինչ-որ բացատրում էինք բան, չեք տեսնում կոռուպցիա մեղադրումին, ասում առհամարում ենք, չենք պատասխանում։ Չեք զգացել, կամ երբ որ Նիկոլին ասում է, տղա ջան, ես ինչ ես բանակցում Ղարաբաղ հարցում, ինչ ուզում եմ, ենել բանակցում եմ, լտես, ես են մարդն էր, որը եկել էր ցինիզմի ու չինովնիկի լկտիության դեմ պայքարելու, ես ամեն ինչ կվերջանա, դաժան ձևով կվերջանա, ես հուսով եմ դաժան, հանկարծ իշխանություն գալուց հետո չմեղմանաք, ով որ կգա, այս բոլորը կվերականգնեք մահապատիժը, դեր դատարանները թողեն, սկսվելու է մեծ ինկվիզիցիա, բարի բունի մեստով ինկվիզիցիա։ Այդ 20%-ը որ ասում եք, երբ կստափի, երբ որ հստակ հաստատի, 20%-ը որ ասեն, ձեզ Նիկոլ Փաշինյանը իր թիմով այսքան միլիարդ հալանել է, երբ այսքան բան։ Սպասի, սպասի, սպասի։ Հիմա նա այդ 20%-ի խնդիրը, 20%-ի առնվազն կեսը հասկացել է, որ ինքը սխալ է։ Բայց ինքը պաշտպանել է, օրինակ գիտության դոկտոր։ Ասենք մի հիմար մարդ, մի հիմար կնի, կանտատ պաշտպանել է Նիկոլին։ Ոս ես խոսում ես, ասում ես ընդունում եմ։ Բայց հիմա ես ինչ անեմ, իմ ապրելը ո՞նց է, եթե Նիկոլը գնաց, ասում անձի կտշ ամբյոնի վարիչը։ Հասկացեք, ես հենց գիտության դոկտոր եմ, հիմա գնանք եմ բանվորությանը, ինչ անի այդ բանվորության, ոչ աշխատանք ունի, ոչ, երբեք այսքան աղքատ չի։ Հասկանում եք, ուրեմն հայրենիքը արժեք չի, հայրենիքը կործանքը, այդքան կյանքը արժեք չի, ուրեմն իմ նայք, սրիկա դավաճանը, արի այդ 20%-ին ասենք ես պատգամը, սիրելի 20%, նու 10% իրականում, դու պիտի հասկանաս մի բան լավ, դու այնպիսի 10% ես, որ դու պիտի միշտ աղքատ լինես, եթե դու լավ ապրես Նիկոլի հետ չես ընդանում։ Դու պիտի միշտ, ուրեմն, պաշտպանել Նիկոլ Փաշինյանը նշանակում է պաշտպանել աղքատությունը, պաշտպանել կոռուպցիան, պաշտպանել սուտը, պաշտպանել հայրենիքի դավաճանողին, պաշտպանել դատարկ նախագահին, որ իր պարտականությունը չի կատարում, այս Սյունիք մահերը պաշտպանել, 1827 հատ, 10,000 վիրավոր ունենք, դե անցից 1827-ի մոտ վերջույթներից որևիցե մեկը չկա, դրանք 10-ից 21 տարեկան են։ Մենք հիմա իհարկե մտածում ենք, եթե Շպիտյանին նրանք նորմալ աշխատանք պիտի ունենան, բան լավ մարդիկ կամ բարերարներ, որ դա անում են հիմա, մեծ ծրագիր են անում, հասկացեք, տղեք դուք պիտի գաք այդ հրապարակ, մենք չենք կարող շարունակել այսպես, ամեն օր մի ինչ-որ բան հանձնվում է թուրքերին, հասկացեք, այս տղան մտածում է ինքը կփախնի կետա կապրելի դրսում մինչև կյանքի վերջը։ Ուսունի ոչ, երբ ինչ-որ ուժեր, ինչ-որ մարդիկ։ Ինքը կձերբակալվի և իրեն կդատեն նորմալ դատարանով։ Իրան նշանակած դատավորներն են իրան դատելու։ Ասելիք չկա այս դատավորներին։ Ինչ ասեմ։
մի բան էլ հիշեք, որ դատողին էլ են դատում։ Ես մի բան եմ մոռացեք։ Ձեզ կտանք իրավունք, կդատեն իհարկե, օրենքով կփոխեն և կվերականգնենք, հուսով կվերականգնենք։ Մոտավոր հաշվարկով մենք ինչքան բան կորցրեցինք, գյուղատնտեսության ոլորտից հա մասնագետներ կային, ասում էին տարեկան մենակ այդ տարածքից 110 միլիոն գյուղատնտեսության, հա, այդ արտովաճառքից այդքան օգուտ էր գալի, ինչը որ տվեցինք, այն 100 քանի անժելա, գոյություն ունեն տարբեր մեթոդիկաներ, մարդը չեն կարող հաշվել։ Այստեղ ես հանգիստ պատասխանեմ, մի թվի սխալ չասեմ, որովհետև կոնկրետ այս թվերը այսօր կարող ասի միայն Հրանտ Բագրատյանը։ Մեր Հնան Ղարաբաղի հետ միասին պատերազմի առաջ եղել է $13 միլիարդ. 12.4 Հայաստանը, $600 միլիոն Ղարաբաղ։ Ազգային հարստությունը ՀՆ-ի եռապատիկն է, ուրեմն մեր ազգային հարստությունը եղել է $39 միլիարդ. Մենք կորցրել ենք մեր հողերի հարստությունը, հող, մող, հանք, մանք, էլի, երբ որ եթե կոեֆիցիենտով բազմապատկում են, դրա 27%-ը, որը անում է դրա 27%-ը 39 բաժանեք 4-ի 8.9 միլիարդ։ Ես 7 էի ասել, թե ճիշտ ավելի ճշգրտված թվի Հնան հաշվելի 11 և Ղարաբաղի Հնան չի հաշվել։ Մենք կորցրել ենք $9 միլիարդ հարստություն այդ հողը մողը։ Սա մեկ, 9 միլիարդ։ Մենք կորցրել ենք, նա արդեն ասում են 6-7 հազար, քիչը վերցնենք 6,000 տղա։ Ամերիկացին իր մի զինվորին գնահատում է, իր հաշվարկները մի մարդում գնահատում է միջինը $300,000։ Իրանց մոտ թանգ նստում այդ մարդուն դպրոց կրթություն տալը, մենք հաշվենք $100,000։ Հասկանում ես, $100,000 բազմապատկած բանով, սա անում է 700 միլիոն, 750 միլիոն մենակ մարդկանց արժեքն է, մարդիկ են։ Սա բան արժեք է, այսինքն ծնողի համար այդ կորուսը անարժեք է, բայց ոչ թե մարդու արժեքն է, այլ դրանցից ամեն մեկ ինչքան է նստել պետության վրա, հասարակ, իրան ծախսել է, չէ՞, մանկապարտեզա տարել, տարել է դպրոց, տարել է, նույնիսկ եթե վճարողի է ինքը սովորը, ինչ-որ մեկը վճարել է, ռես փողը ծախսվել, սա իր զինվորական պատրաստվածություն բան ծախսա դա, այսինքն սա մարդու արժեքը չի, ինձ պետք է ճիշտ հասկանան, ես մարդ արժեք չունի, մանավանդ հարազատը, կորուստ արժեք չունի մարդկային, 750 միլիոն դոլար, հաջորդը, այդ ընդհանցիկ կորուստն է, այսպես ասած կետային կորուստն է, եդինավրիմն է, միաժամանակյա կորուստն է, բայց սենց բան կա, Հայաստանի մոտարապես շրջանների կեսի անասունները Տավուշից մինչև Մեղրի գնում էին Ղարաբաղի արոտները։ Տարօրինակ է, որ Ղարաբաղը տալուց հետո մենք աճանք ստացեք գյուղատեսությունում։ Լսի, մի դատ էլ պիտի լինի ազգային վիճակային ձեզ, ավելի գնդակարենք պրծնենք էլի դրան։ Բոլորին եմ ասում, 23 տարի աշխատում եմ։ Ես կարող եմ Երևանը մնա, էլի ասեմ, մենք ցեզ աճ ունենք։ Հա, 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 աճ ունենք։ Ամեն չանձնել, գերի վերջում ասեն։ Աճ ագրել, էլի աճ ագրել, այսինքն Սյունիքն էլ տվեք, սաղ տվեք, որ այդ աճը 1%-ից դառնա 11%, պրծնենք։ Դա ողորմելի մի մարդ, ողորմելի մեկը, դա պարսա Նիկոլը դրա համար վերանշանակեց, ասում է, զանգել ասել նշանակ։ Ինքը մարդը չունի որակական հատկություններ, ստահակի հատկություններ, եթե վիճակագրություն չկա։ Ինչ է կարծում, ես հարցը ես շատ հաճախ եմ տալիս, իսկապես ինքը Փաշինյանը, եթե նայում ենք, 25 տարեկանից ինչ է գրում, ու ոքե զավակներոց է մոտենում, իսկապես այդ գաղափարակիրներ, որ բեռ է, այդ ամեն ինչը տանք, Արցախը տանք, Սյունիքը տանք, չգիտեմ, բեռ է, ազատեն դրանից, թուրքերի հետ կարողանանք ինչ-որ սենց հարաբերություններ, թե ագահ մարդու բանն է, 5 միլիարդ է լսում, չգիտեմ ինչ է լսում։ Անժելա, ինձ համար Փաշինյանը վաղուց գիտեմ, որ հոգեկան հիվանդ է, բարի բուն իմաստով։ Դու դրանով իսկ ազատում եք պատասխանատվությունից։ Սպասի, դատարանի արջեք կանգնի։ Սպասի, ուզում եմ ասել, այս մարդը հիվանդ է։ Սպասի, ճիշտ է, դատարանի արջ ինքը կանգնի, մի րոպե, թող գնա հոգեկան հիվանդի թուղթը բերի։ Օրինակ, երբ որ ինքը գա դատարան, տենի ճար չունի, հոգեկան հիվանդի թուղթը կբերի, մենք էլ 20% ժխը էլ չենք ունենա։ Դա ավելի լավ է մեզ, հանգիստ եղի։ Բարի բախտաբար իր հոգեկան հիվանդը որտեղ որ 5 միլիարդ է, 8 միլիարդ է, ավել խելքը հաճում։ Չէ, չասենք լավ։ Որտեղ որ չգիտեմ ինչ է, բարդ է հոգեկան հիվանդ։ Հայրենիքը ծախելուց լավ բան հոգեկան հիվանդը։ Ինքը էս տեսակ հիվանդ է։ Հոգեկան հիվանդը հոտեն չէ, որը 24 ժամ հիվանդ է։ Ժամեր ունի։ Ժամեր ունի։ Հա։
են հիվան ժամերին անում ավատ։ Դա հիվանը չորբանան է։ Հիվան ժամերին անում ավատ գործերը, այն առողջ ժամերին զբաղված է կոռուպցիայով։ Լավ է։ Հա, դա շատ լավ է, որտեղ դա առողջ ժամերին ունի կարող է մտածել այդ սոցկետ ոսկու հանքը բավոր նվիրում է 8 միլիարդ է գնահատում, չգիտեմ կա։ Էգ նայ վերցնեիր քեզ, բազամոլի դենը վերցնեիր քեզ հայրենիքը հանգիստ թողնեիր է տղա։ Որևէ սամանով մենք ունենք նույնիսկ ստորագրված սոցկով, սոցկը 100% մենն է։ Եվ նրանց պրտենզիաները թող տակով մտել եք մերսանում, լավ ենք արել, տակով սահման չկա։ Այդ հատվածում մենք ունենք եւ դելիմիտացիա, եւ դեմարկացիա սոցկում։ Արդեն 92 թվին։ Այդպես բան չկա։ Բայց չկա։ Բայց ընդգետնյա, այդ ոնց էր ասում, ստորգետնյա դեմարկացիա, դելիմիտացիա։ Երբ որ այդպես բան կլինի, կստորագրվի, նոր կասենք, այնտեղ ինչով են իրանք որոշում, մենք մտել ենք իրենց տարածք, թե չէ։ Այդպիսի բան չկա։ Հայաստան Հանրապետությունը չի մտել երբևիցե սոտկի մասով Ադրբեջանի տարածք։ Ուրիշ բանի նաև հարցում, թողին ախորժակը բավարարել, այդ ամեն ինչը վերցնել իրեն, ինչպես մի շարք գործարանների հարուստները, որ տանում չէ, ինչպես Ալիևը ասա, ասա ինչպես Ալիևը, սաղ նավթն Իրանն է, բայց փողը դրել է, ինչ աշխատում է, դրում է պետության վրա։ Ահա։ Ստեղծեց բանակ, որ եկավ մեզի հաղթեց։ Ստեղծել է երկիր, ինչ քաղաքներ է կառուցում, օրինակ նայում եմ, կինո են գցել, ասենք Նախճավան քաղաքը կառուցած, ասպեկտները, կամուրջները, էստակադները, չփակվում, ասի ինչ եմ խոսում։ Կարող է չէ դրա փոխարեն վերցնել, այդ ամենը մեկ ախորժակի բանը չի բավարարում, վերցնել քեզ, ոչ թե դա իր ճշմարտություն հետել ես կամ այս ամենը, լավ, անցնենք այլ հարցերի, պարոն Բագրատյան, տեսեք, 17 ուժերը, դե 17 ուժերի մեջ նաև դուք եք հիմա, շատերն ասում էին, ձախողեց, համաձայն եք, թե համաձայն չեք, եթե ոչ, 17 ուժերը եթե չձախողեցին, ցասումը պարտվել է ինչ-որ իմաստով, թե չէ, ինչ-որ նոր թափ պիտի առնի, ինչ-որ բան հնարավոր է, որ ստացվի։ Նայեք, 17-ը նրա համար է, որ հանեն Նիկոլ Փաշյանը, ես դրա համար հետ եղամ։ Այդ տեսակետից, այդ հարցի համար, ինձ համար նշանակություն չունի ընդեղով։ Ձախողվել են։ Տասյոթը։ Չէ։ Եթե գային ասենք Սասնացարը, չգիտեմ, գային Սասնացարին ասենք ուզում ենք Նիկոլ անենք, ասենք պաշտպան եկեք օգնենք, չգիտեմ։ Ես օրինակ դենց համակված, որովհետև Սասնացուրը Նիկոլ չի։ Ագուցի ավելի վատ դեկան դառնա, չգիտեմ։ Թողեցինք իրենց, որ թողեք, հիմա այս թեման ինչի՞ թեմա է։ Հիմա մենք 17-ով ընտրել ենք Վազգենին, կարող էին ինձ ընտրել, ես չեմ էլ փորձել պայքարել դրա համար։ Նկատի ունենալով, որ Վազգեն Մանուկյանը խոհեմ, կյանք տեսած մարդ է, խոսքը մի տարվա մասին է։ Եվ մեր կուսակցության ազատությունը այդ խնդրին և Վազգենին կօգնի կոժանդակի մինչև վերջ։ Չի սպառվել այլ ևս այդ ճանապարհը։ Եթե 17-ը չլիներ, հիմա ժողովուրդը ես սփսալով խոսալու էր Նիկոլի դեմ։ Հիմա ամբողջ ժողովուրդը խոսում է դավաճանության դեմ, ժողովուրդը խոսում է, որ տեսնում է, որ պատասխան չկա Նիկոլից։ Ես խնդրում եմ սա նկատի ունենալ, մեծ գործ արել, և ես կարծում եմ, որ 17-ը հաջողել է։ Հիմա, այո, 17-ը հաջողել է, ուրիշ բան, որ դրանից հետո մի տարի ժամանակ որ կառավարություն կլինի, թե ոնց կլինի և այլն։ Մենք դրա ժամանակ ունենք, այս անգամ հաջողի պարոն Մագնացյան։ Դե հիմա ունենանք, չունենանք։ Չէ, այս ժամանակ Նիկոլ Նիկոլին, ես կարծում եմ, որ մենք Նիկոլին շուտով քերացնենք։ Ես ուզում եմ զգուշացնել ժողովրդին, չեք ուզում նոր հողեր տանք։ Այո, ժողովուրդ, հերթում Գեղարքունիքից հողեր տալնա, հերթում Տավուշում հողեր տալնա, Տավուշի, Ասկեպայ, Բայանդոր եւ այլ այդ գյուղերի վերականգնումա, հերթում Քյարքինա, Տիգրանաշենա։ Առանց արծված են։ Մի ժուլիկ ավանտյուրիս գլուխը կբարձրես, կասի, նախկինում տվել էին 20 տարի առաջ այդ տված էր։ Ուղղակի այդ փաստաթուղթը հիմա դրեցի սեղանին, կամ էլ հիմա բանավոր պայմանավորվեցի։ Լավ է։ Մենք այդ մասան էլի բան կանի։ Անժելա ջան, լավ է։ Ուզում եք, պարոն Բագրատյան, գնանք հիմա փողոցում, ամեն, չգիտեմ, 4-րդը կասի, դու նախ տվել էի, ինձ եք ասում, լավ։ Այո, անժելա ջան, մի անգամ էսը կապան հետ մի հատ հետ սարի էլի։ Դես ամեն 4-րդ ինչ ասում։ Ամեն առաջին ասումա Նիկոլի Տիրոջ մերը, ամեն երկրորդն ասումա ես Նիկոլի, ամեն երրորդն ասում է ես Նիկոլի եւ Նիկոլի ընտանիքի, ամեն չորրորդն էլ ասում է ես անձամբ պատրաստ եմ մտամ Նիկոլին խփեմ։ Բայց ի՞նչ բան։ Տարբեր փողոցներով եք ման գալիս, կամ տարբեր թաղամասերով։ Ասեմ, որ փողոցում եմ ման եկել։ Չասեք Սայաթ Նովաթումանյան։
Այդտեղ չէ։ Հիմա ինչ ես ուզում։ Այսինքն, կան բռնում մի բանի համար, որ ես ամեն ինչի մեջ ամենի մեջ կամ մի մեծ մեղավոր, դա Նիկոլ Փաշինյանն է, այդ բռնումը կա ժողովրդի մեջ։ Մենք հո տարբեր ժողովրդներ են ճանշվում։ Կարծում եք, այդ հարցը չկա, որ նախկին նենարելին էս փաստաթուղթը հիմա պարոն Բագրատյանը Սյունիքի հետ գնաց, մեկ էլ բռնած է, տեսա, որ էս ավանտյուրիստը փաստորեն փաստաթուղթ է։ Ոնց կարա այդպես հարցել, որ թալան չի այդպես հարցել, հա։ Փաստաթուղթը գնա նոյեմբերի 9-ից հետո։ Նոր բացատրումա, պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունն է։ Նիկոլը ասենք ասեն, խեղճուկրակ Նիկոլը չէ, այդ վաղուց է, ուղղակի այսօր հրապարակ, այսօր պարոն Բագրատյանը։ Անժելա, լրագիր է մեզ հարցազրույցը վերցրել Մեղրի քաղաքապետը, ասում է, խի Բագրատյանն եկավ ու իմացավ, մենք չգիտենք այդ փաստաթղթի մասին, իհարկե ես հարց ունեմ իրան, ասելու, նա, չէ, նա հակա Նիկոլական է, հա, ուզում ասել, եթե գիտեի տղա ջան, քաղաքականությունն ճահ էլ տղա է, դե բաց այդ հայտարարը իր, բայց ինչ չէ իր հետում, դավաճանությունը չէ իմանալ չասել է, հա, բայց հասկացեք, այդ է վտանում, ոնց կարի այդ կծի նախկինի վրա, կամ որ ինքն ասում է, Ալիևին, տես Ալիևը իրան օգնում, ասում է, Սեր Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչյանի բանակ ղեկավարում, արա, 3 տարի դու ես բանակի ղեկավարը, այդ բայրակտարը ընդամենը 6 ամսով կյանք ունի, Երսեզո լորաները իսրայելական, բաբշե մի քանի ամսով կյանք ունեին։ Հավելումս այդ բանակը կարողացավ եւ Սեր Սարգսյանը։ Ոչ մի խոս, շատ քննադատաբար Սեր Սարգսյանին կարող եմ ասել, լսի, այս գեներալները, որ ցենց իրանց վատային մեծ մասը, ոչ բոլորը, մեծ մասը, շատ հարուստ էին, սեր։ Ինչ գործ ունի գեներալը միլիոնատեր լինի։ Էսս պրոբլեմ կար։ Բայց հասկանում եք, դա պրոբլեմի 1%-ն է, 99%-ը պրոբլեմի Նիկոլն է։ Հասկանում եք, մենք կարող ենք ասել թերությունների մասին։ Կարանք ասենք Օհանյան Սեյրան, խի հատուկ նշանակության բաներ չէր ստեղծում եւ այլն։ Հիմա Օհանյան Սեյրանը կասա ախպեր 15 թվին ինձ հանել են գործից, այն փոքր նոր ԱԹՍ-ներ կային։ Այդ ԱԹՍ-ները բայրակտար սկսել են արտադրվել առաջի պարտիան 2018 թվի հոկտեմբերին։ Առաջինը։ Այդտեղ Սեր Սարգսյան կամ նախկին կապ չունեն։ Չեն կարող ունենան։ Այսօր թուրքական բանակը, որ ասել է Իսրայելը բանին տվել էր, Ադրբեջանը տվել էր բայրակտար։ Թուրքական բանակը ինքը չուներ այդ կամ բայրակտար։ Ասել ասեմ, որ ինչու ասացի, որ մի օր Իսրայելը պետք է սովորի իրեն կարգին բայր։ Զինատեսակներ կան, որ հատուկ մշակվել են Ադրբեջանի պատվերով։ Այսօր Ադրբեջանի բանակ ունի, Իսրայելի բանակը չունի։ Բա ուր է նստած ձեր ԱԱԾ-ն, ինչով է զբաղված, այս ժուլիկներ զբաղված էին։ Ես չգիտեմ, ես հիմա կարող ավելի նոր բան ասեմ, ԱԱԾ-ն ասի ախպեր, մենք դա գիտեինք։ Ես չգիտեմ։ Բայց ի՞նչ։ Հա։ Եվ ես ցավում եմ վարչապետ Նաթանյահուի համար։ Ցավում եմ։ Սա մարդկային որոշում չէ։ Ցեղասպանություն տեսած գործընկեր ժողովրդար, մենք հայրս դրանց բարեկամն ենք եղել։ Անժելա, ցեղասպանության թանգարան կա Իսրայելում, գիտես Հոլոկոստի թանգարանը եղել էս։ Ма գիտեմ, բայց ուղղակի։ Անտեղ ասվում է ամեն երկրում ինչքան հրեա են սպանել։ Եվ ասվում է, ովքեր են կամանդված արել։ Գիտես մի ազգ կա, որը ոչ մի հատ հրեայի չի սպանել։ Որ ազգն է, գիտես։ Հայրը։ Նույնիսկ վրացի 4 հատ վրացի կա։ Դրա համար այդպես գեղեցիկ փաթեթավորները մեզ տալիս են։ Լիտվայում, որտեղ մի 300,000 հրեա են գտորը։ Գեստապոն Գերմանիան ոչինչ չասի, գերմանացիք փորձել են փրկել գոնե երեխեքին։ Լիտվացիք հարձակվել են դրանց սաղին սպանել։ Նույնը եղել է Արևմտյան Ուկրաինայում, որտեղ 1.5 միլիոն է կոտրվել։ Եղել է Լեհաստանում, Վարշավայում մինչև հիմա հրեական թաղամասը քաղաքկետրում չեն վերականգնում։ Լերը։ Դուք սա պիտի մնաք։ Եվ ես երկու արածը Նաթանյահու։ Սա երկու շնորհակալություն է։ Պատմությունը սիրում է շատ բաների տեղը դնել։ Անպայման, եւ ես գիտեմ, որ այս հաղորդումը կնայեն մտավորական Իսրայելի ներկայացիչները, իրենք հասկանան ինչ ղեկավարություն ունեցա։ Այնպես չէ, որ ասեն ախպեր, փողը տայք, դուք առնեիք, լավ, փողը տվել են, առել են, դուք հատուկ զենքեր եք մշակել, հենց այդ պատերազմի համար, հենց այդ տեղանքի համար, հենց լեռնային տեղանքի համար եւ հենց Ադրբեջանի համար։ Եվ դա չարտարացնեք փողով։ Ես հրաշալի հրեա ընկերներն եմ, իմ ընկերներ մի զգալի մաս հատկապես գիտության ոլորտի հրեաներն են, հրաշալի մտավորականներ։ Սա իրանց մեղքը չէ, սա Իսրայելի կառավարության մեղքն է։ Եվ այդ անունը Նաթանյահուի պիտի մեկը միշտ հիշվի։ Մենք շեղվեցինք, հա, Գիգիչ հարցից, պարոն Բագրատյան, ընդդիմության մասին էինք խոսում։ Դուք հավատում եք, որ կլինի, եւ նաեւ
արտահայտություններից հրաժարվեց, ասում են պիտի պահանջեք, որ արտահայտությունն ինքը շատ են ասում այն մեծ ձեռքբերումն է, որ ինքը համաձայնել է արտահայտությունը, մեծ ավանտյուրիստը հրաժարվեց դրանից, ինչ պիտի արդի պարտադրվի իր հետը։ Ինքը ավանտյուրա արեց, ինքն ասաց եկի գնանք ընտրության իմ հետ։ Ինքը գիտեր, որ բոլորն ասել են, ոնց ես ինչ բարոյականություն ունեմ, որ քո հետ գնամ, տղա ջան, դու ինչ ես արել, որ քո հետ ընտրության գնամ։ Դա ինձ հետո ինքը մյուս քայլն արեց։ Դե որ չէ գալի, ընտրություն չլինի։ Աներեսի նման կպելա, ամեն ինչ պարտվելա, ամեն ինչ։ Այն որ ասում ես մեղավոր եմ, բայց ես միակ պատասխանատու չեմ, դու միակ պատասխանատուն ես, ովս դու չես կատարել քո խնդիրը, քո նախընտրական խոստումը, դու Ղարաբաղի 72%-ն ես հանձնել, 75-76%, Հայաստանից էլ ես հանձնել, տնտեսությունը կրճատվում ահա որ տեմպերի, դու բյուջե չունես, ոչինչ չունես, ոչ մի բան չես արել, մի հատ մարդ, թե կուզ մի դոլարի խախտման համար չի նստել, որ ինչն է խախտել կամ ինչը պիտի խախտել այդ մարդը, դու պիտի գնաս, գնաս ու կանգնես դատարանի առաջ։ Պիտի գնա, այդ մարդը չի գնում ուրեմն, պիտի ճնշում լինի, կհանենք, կհանենք, ճնշում պիտի լինի, պիտի հանենք, պիտի ճնշում լինի, ժողովուրդը պիտի գա անձի բռնի Բագրատյան, ասի Բագրատյան, կամ նույնը Վազգեն Մանուկյանի, Մանուկյան, ես քեզ դրել ենք, ընդունում ենք ընդդիմություն, որ դուք իշխանություն չփոխեք։ Դե, ասում չի ստացվում։ Ուրեմն կամ դուք իշխանությունը փոխում կամ մենք ձեր հետ հաշվի առնել կնստենք, ժողովուրդն ասում։ Այդի ժողովուրդը դուրս գա։ Գալիս էլի։ Դե կտենաս ոնց է դուրս գալու։ Բախտը բերեց ամսի 20-ին մի քիչ էլի ցուրտ ալնելու, այս մեկը լցվելու է։ Կտեսնես ինչ ալնելու։ Ինչ որ բան փոխեց երկրորդ նախագահի։ Չէ, երկրորդ նախագահի հայտը, ասում եք թե ոչ։ Դե հանձնեց երկրորդ նախագահի։ Ինչու։ Մարդիկ տեսնում են, որ կան մտահոգ, ամեն ինչով մտահոգ բաներ, մարդիկ։ Այդ ինչքան ասում էի նախկիններ, չգիտեմ, այս սրա երկներ, չէ, հիմար երկեր երկում, անունը նախկիններ, հա։ Չէ, հիմար չէ, լավ էլ 3 տարի այդ մանիպուլյացիան արեց, կարողացավ մնալ։ Չէ, դա հիմար, որովհետև դա պարզապես մանիպուլյացիա։ Երկրորդ նախագահ հետվելը շատ լավ է, նույնիսկ շատ լավ։ Ինչու։ Որտեղ փորձառու մարդ է, որտեղ լուրջ իրան Մոսկվայի իր հետ զրուցում են, լուրջ, որտեղ կարող է ինչ-որ բան փոխել, մի հոգին չի կանգնեցելու ոտ ես երկիրը։ Դե պարզ ես ավերակների վրա։ Ես նույնիսկ մտածում եմ, որ մենք ծայրահեղ կարիք ունենք նույնիսկ առաջին նախագահի, մենք երկիրը շատ վատ վիճակում է, եւ մենք չպետք է անպայման պետք է ինչ պիտի անի առաջին նախագահը, թեկուզ գա իր խորհուրդներով խոսի, մենք երկիրը պիտի ոտի կանգնեցնենք, օրինակ, օրինակ ասենք, ինչպես անենք, որ Ղարաբաղի ժողովուրդը մնա եւ մտածի, որ ինքը ի վերջո մի ստատուս կստանա, շարունակենք Միսկի հետ աշխատել, թե գնանք պայմանավորվենք ռուսների հետ, ռուսների հետ աշխատենք, ինչ ենք անում։ Ես ու կրկնում եմ, հազվագյուտ պայ Հայաստանը ամեն ինչ կարող մերժի, եւ Ադրբեջանի եւ Ռուսաստանը, Թուրքիայի մասին չեմ խոսում։ Իսկ ես ստորագրությունները Նիկոլ Փաշինյանի, դու ինքդ հուշագիրը, սահման հուշագիրը, Անժելա ջան, հուշագիրը ո՞նց է, հուշագիրը քեզ ստորագրի, չեմ անում արդ հուշագիրը։ Հուշագիրը։ Այսինքն եթե Նիկոլ Փաշինյանը ճանապարհում է գալիս այն նոր իշխանություն, շատ հանգիստ ասում է։ Ես չեմ ասում, ժողովուրդ, ես չեմ ասում, վաղ մենք պատրաստ ենք, մենք պատրաստ ենք ցկել հնարություն չունենք։ Բայց մեր զինվորը գետը կանգնի, ընդ որ պիտի կանգնի։ Իհարկե, ես ձեր պաշտպանության նա իրան թերժեք մարդ ազգում միշտ, կրկնում եմ, 70-ական թվականների անցյալ դարի կոմերտականի գիտելիքներով, ու չեմ ասում տգետա, տգետ չի նա, տղոն նախի որոշ տղամար չի, նա վարոդի հոտ չի կաշ, նա բայվոյ ավիցար չի, հասկանում եք, բա ոնց կա, խոսանք, ինչ ենք անում, մտացենք, և ապագայում նախագահի մոտ, և վարչապետիկից, ինչ որ խորհուրդներ պիտի լինեն, այս մարդկանց պետք է հրավիրել։ Կարող է մեկը մի հատ բան ասեմ, որ քո մտքով չի անցնում։ Ես ո Նիկոլը չեմ, կամ Վազգենը ո Նիկոլը չի նստեն, առանց միստեն լսելու որոշումներ ընդունի։ Մեկը կողքից չի ասել, այն գեր, այնտեղ սահմանը, եթե նրանց տարածքում են, պիտի թող բերեն իրենց որոշումը նախարարների խորհրդի, որ տվել են, հիմա էլ հետ են ուզում։ Բայց սա գրագիտությունն է պետք։ Բանասիրականը երկրորդ, երրորդ կուրսից վրընդել են չսովորելու պատճառով, սա ո՞վ է։ Հրդրա գրած գրքերը նայեք, հոդվածները կեսը կարդում կցում ես արդեն արա։
իր ամբողջ լոգիկան բացասական իրացիոնալիզմի վրա սարկած լոգիկա է։ Դա առաջին օրը իշխանության գալուց էլ բարձր մարդը բացի մերժելուց, մորթելուց, փրթելուց, թափելուց, այդ փրթելը գիտես քի ասում։ Սորացնելուց, նվաստացնելուց։ Ինքը վախկոտ, եթե իր ուղեղը մտա։ Ինքը վախկոտ մարդ է եղել։ Ինքը գյուղի դպրոց գնաց իրան ծեծել են ճամփի տղեկը։ Ինքը աղջկա է սիրահարվել ծեծել են իրան։ Իրան ապտակել են։ Ինքը գնաց հստակ բանտ իրան ծեծում են այնտեղ որտեղ քցող էր, ծակվում էր բանտում։ Մի քանի գողական անտանել էին կամերայի մասը, լինես ինչ ասում, արա բան ենք խոսում, դու այդ վառում ես։ Բա ի՞նչ կատարեց այս ժողովրդի դուր այդ որակի հետևից գնաց։ Չէի՞ տեսնում, ասեք, ես մարդը Փաշինյանը բացի մերժելուց, նվաստացնելուց, ստորացնելուց, ձերքը բան է հայտնել, ոչ մի չի կարողանում, ընդ որում կայացած փառեղ ճամփա ճանապարհացած մարդը։ Անջելա, չգիտես Փաշինյանը ո՞նց է աշխատած, Սորոս փող, արևմուտք։ Ստացվեց հիմա այ հիմա մինչ աս պահը։ Հիմա արևմուտքը գլուխը բռնած ասում է չկարցանկանայինք էլի մինչև վերջ։ Խի շարունակությունը Փաշյանի, Ավինյանը Փաշյանի շարունակությունն է։ Միրզոյանը Փաշյանի շարունակությունն է։ Անդրանիկ Քոչյանը Փաշյանի շարունակությունն է։ Վաղարշակ Արտյանը Փաշյանի շարունակությունն է։ Էլ ո՞րն ասեմ, էլ ո՞րը։ Հիմա ինչ են։ Դավիթ Տոնյանը Փաշյանի շարունակությունն է։ Հիմա ինչու է դժ գլուխը բռնել արևմուտքը, ի՞նչ է պատահել, Սորոսը չի ստացվել, այսինքն ինչը խախտվեց, որ Ռուսաստանի ներկայությունը արցախ Հայաստանը հասկացավ, որ արևմուտքը իրան խապելու է, որ արևմուտքը մեկ էլ ջոգենք, մենք ունենք շատ լավ բարեկամ Ֆրանսիա, մենք ունենք բացացակ հակահայական երկրի մեր Բրիտանիա, մենք ունենք ամեն ինչի վրա թկած ունեցած Գերմանիա, մենք ունենք շատ լավ բարեկամ Բելգիա, հասկանում եք, մենք ունենք ոչ վատ երկիր բանը Լեհաստանը մեր նկատմամբ, չնայած արդեն Լեհաստանը հակառուսական պետություն է, մի խոսքով կան երկրներ, որ մեզ լավ են վերաբերվում, մենք ունենք Միացյալ Նահանգները, տեսեք Բրիտանիան խառնվել է, որ այդտեղ փոխի, Միացյալ Նահանգները ձեռնպահ է եղել, հասկանում եք, դանք տարբեր բաներ, մենք սա պիտի իմանանք, այնպես որ բայց մեր հետագա զարգացումը անվտանգության համակարգա տնտեսական զարգացումը էս ցիրի մեջ է Ռուսաստան, Հայաստան, Իրան, Պակիստան, Չինաստան, հիշեք խոսքերս, մի օր ես չեմ լինի, Պակիստանը լինելու է ի վերջո մեր ամենաբարեկամ պետությունից մեկը, մինչև հիմա մեզ չի ճանաչում, այո մեզ չի ճանաչում մինչև հիմա, ինչու, որովհետև ոչ ոք չի գնացել պակիստանցիներին բացատրախ խիեք մեզ դեմ, դեմիցներին էլ չէին բացատրել, բայց ես պակիստանցի վարչապետին հարցնում եմ, այս խանին հարցնում եմ, այս բեյսբոլիստին, ասում եմ դու պանիր քո լեզվով ո՞նց ես ասում, մենք մի քանի լեզու ասում եմ ուրդուով, ասում եմ պանիրին, ասում եմ պանիր, ասում եմ մենք ենք պանիր ասում, չէ, ինչու պիտի հետո դառնամ ես բարեկամ երկեր, ինչ եք ասում, երկիր որ չի ճանաչում, մենք կներեք հնդիկների հետ էթնիկ ընդհանրություն ունենք, էթնիկ, մենք հնդի եվրոպական ժողովուրդ ենք, մեր լեզվի հիմքը նրանց լեզուների հիմքը, ես հիմա չեմ ասում լեզվաբաններին բանանեմ, էական է սանսկրիտի ազդեցությունը կամ մեր ազդեցությունը սանսկրիտի վրա, ուրդուն բարարմատներով 20-25% հայերեն լեզու է, Պակիստանի պետական լեզու, եթե իրենք դանդաղի խոսում, դու իրենց հասկանում ես առանց ակցենտի, հասկանում եք, այսպես բաներ կան, որ ու չես հասկանում, օրինակ մի անգամ ես հիշում եմ առաջին նախագահի կառավարման տարիներին, մենք մոջախետները մեր դեմ կռվում էին, բավական էր Ժիրարդ Լիպարիտյանի հերոսական այցը Աղվանստան, եւ վերջապես հասկացան այն վախտ ով էր նրանց մոտ, նա Ախմախ Շախմախսուդի հետ հանդիպեց, այն վախտ հիշում եմ ղեկավար Բազարգանին էր, կարծեմ Բազարգանին Ժիրարդ, հա հոր գնաց բացատրեց, ասաց մենք ենք արիացի, դուք էլ արա, ի՞նչ գործ ունի ձեր մոջախետը մեր մոտ, ո՞ւմ եք պաշտպանում, արա թուրքերին, որ ձեզ անընդհատ շինել են, լսեք, այդ մի այցից հետո ոչ մի մոջախետ չկար, բա դու սպասում ես, որ զորը բնացականը երբևիցե խնդրի, կամ ինքը Արմեն Սարգսյանի բանն անում, Արմեն Սարգսյանն էլ նույն այդ ալիքն է, որտեղ մշակվել է Հայաստանի կործանումը, զորը բնացականը գնա հանդիպի Պակիստանի բան բացատրի, կամ այսօր լավագույն օրերն են Սաուդյան Արաբիայի հետ հարաբերություն կարգավորել, Սաուդյան Արաբիան թշնամի է Թուրքիայի հետ, հրա օգտվեք առիթից, մինչև այդ պետությունը չի ճանաչել ես։ Հաջողվեց է ժողովրդին հանել հրապարակ 20-ից հետո։ Այո, ես ինչ ասեմ, նախ համոզված եմ հաջողվի, երկրորդ էլ հաջողվի, չհաջողվի, գան չգան, մենք անելու ենք այդ փոփոխությունը։
Ինչ կերպ։ Ահա իսկ կերպ կանենք, գիտենք ինչ կերպ կանենք։ Այսպես թե այնպես առաջիկա մեկ ամսում է, երկու ամսում թե գնա Փաշինյանը։ Վայրան չկա, Փաշինյանի համար էլ լավ գնա։ Շանս հաստանում կենտանում մնալու։ Ասում եք, դա կարենք, վան։ Չէ, չէ, այդ ասում եմ, դատը կանենք։ Շանսը, չէ, չէ, այդ ասում եմ, դատը գնդակարություն, իրանք պիտի մնան գնդակարությունը վերականգնում են։ Իսկ իր արածը գնդակարության համարժեք, եթե 15 տարի պիտի նստի, դա դրան կվրջի, ես դատարան ու գործը ինչա խառնվի։ Բայց որ ես մի հատ կուզենայի այդ ձևի դատարանում, որը գնդակարելու իրավունք ունի, տեսնել Տոնոյանի ցուցմունքները, պատրոն Դավոյի ցուցմունքները, ես կուզենայի տեսնել։ Եվ ոնց է Տոնոյանն ինձ բացատրելու ակոասեմների 10 միլիոնավոր դոլարների ակոասեմների առնելը։ Հասկան, ինչ ես առնում, ում դեմ ես կարվելու ախպեր։ Այդ զենքով, 10-րդ դարի։ Կոռուպցիայի մասին, ուզում եմ մի քան անգամ սա մասին խոսել ենք, որ այ տարել են, հիմա էլ տեսեք, այս ավանտյուրիստները շարունակում են դրա մասին խոսել։ Եթե մենք այդ հայակները վաճառեինք, չգիտեմ ինչ անեինք, կարող ենք, այս նա պատասխանը, հա, այնտեղ Մավել Գրիգորյանով, չգիտեմ հյուսով, որ սկսեցին այսպես ժողովուրդ աշխատել։ Բայց հայերենով ուծե պետք է ժողովրդին։ Ժողովուրդ, այս խելացի 80% այդ խելոք է, մի մինչև 20% աննորմալ մարդիկ կան, որոնք հացի խնդիր ունեն եւ հավատում են եւ այդ դղակները համարում են պետական ճշտամի։ Նախ խնդրի դղակ չի, եթե որից է մեկ իր տեղը չանշանում էլ այդ փողի խնդիրն է։ Երկրորդը ընդհանուր առմամբ եթե մարդը դղակը կառուցել իր տարածքում, չի գնացել Սոֆիայում կամ Փարիզում կառուցել քո եղեք։ Ես այլ եմ, եթե մարդը կառուցում է 5 միլիոն դոլարով տուն, ուրեմն մտածի, կարող է այդ 5 միլիոն դոլարով տունը կառուցելս ինքը 25 միլիոն դոլար էլ հարկ տվել պետությանը։ Եթե 25 միլիոն դոլար հարկ տվել 100 միլիոն դոլարի աբարոտ է ունեցել։ Այդ բոլշևիկյան բանը մի գործ։ Ժողովրդը դի մի կողմ դրեք։ Մտածեք, լավ, դղյակ չէ, ոնց անենք, որ մի հրաշալի բնակարան կամ դղյակից մի քիչ ավելի համեստ արբերակը դուք ունենաք աշխատեք։ Այ եկեք այդ հնարավորությունը պահանջեք պետությունից։ Մի պահանջեք պետությունից նրանը գողանալ տալ քեզ։ Պահանջեք պետությունը, որ դու էլ կարողանաս աշխատել։ Երբ որ նրանը գողանանք տան քեզ, կլինի համ կուր կստանանք երկու աղքատ։ Իսկ եթե քեզ օգնենք, որ դու էլ աշխատես, կստանանք 200։ Դիմա ո՞ր պետությունն եք ուզում։ Մյուս կողմից այդ տների աշխարհ կասում են, հա, ասենք կազմում են ընդհանուր առմամբ ունենք մոնումենտում 100 միլիոն դոլար, այն էլ չի վաճառում, կեսով վաճառը, չգիտեմ, 70 միլիոն դոլար, բայց այդպեսի 70 միլիոնները վերցրեք գործարաններից Նիկոլ Փաշինյանը։ Այդպեսի 70 միլիոնները մասխարացեք։ Մենակ ինքնատիրների համար 120 միլիոն է վերցրել, ինչքան է դրել գրպանը, չգիտենք։ Ահա։ Ասենք մի տունը վերցրեք, չգիտեմ, վաճառեք կես միլիոնով, այդպեսի կես միլիոնները Նիկոլ Փաշինյանը, այնա ծաղկաձորում է վերցրեց, ի՞նչ անեց։ Չէ, վերցրել է այդպեսի մի։ Համար դես ասենք, ասեմ, sense մի բան չպաշտպանեմ, էլի ընդհանրապես մեկը կառուցել եմ անում 10։ Ես չգիտեմ մարդ։ Կարող եմ 1-2-ը գտնվի, մի 15-20 հոգու գիտեմ։ Դրանք մեծ առուս մարդիկ են եղել։ Որոնց կեսը փողը վերել է Մոսկվայից։ Հիմա դուք գնացեք անում, որ երբեք ես մարդիկ Երևանը բան չկառուցեն։ Արեք։ Ինչ է սпасում ես, եթե եւս մեծ ամիս Նիկոլ Փաշինյանը մնա։ Տնտեսության առումով չէ։ Կոլապս։ Մաքսիմում Նիկոլ Փաշյանը այո, տարածք ենք տալիս եւ մենք կորցնենք Սյունիքը։ Ես Սյունիքի ժողովուրդը ասելու ախպեր հերիքա, բան արա, գալիս են թողան, ես ինչ անեմ, ես ինչ կանեմ ախպեր։ Լացում են։ Նայ, էլի տղամարդիկ նստում են այդ ճամփեկով հետո մեր ռուսների գործամ։ Վախում են մի հատ կին աղջիկ նստի, որ դու Ադրբեջանից դրա մեսի ու աղջիկը կարաս ի՞նչ է, այսինքն գողան տանում են։ Ես մարդն ասում եմ, ես չհասկացանք։ Գլսի կապանը, գիտեք ոնց է, Երևանից էլ լավն ապրել միշտ կապանում։ Ու քաղաք է շատ։ Հասկանում եք։ Ես ինչ կարել եմ զորը։ Ուր գնանք։ Այդ մի հատ զորը կանանտես Բարսանան, այդան մեղրի քաջանով, այն էլ եթե ձմեռ չի։ Չմատասխանեցիք, հա, ասեցի, երբ որ ասում են կոմունիկացիաներ, ես ոչ թե ինչքան փող անցվելու, մի հատ այդ բան ժողովուրդ կտանք Գեղարքունիքում, Տավուշում, Արատի մարզում կտանք տարածքներ։ Տնտեսություն օրեցով վատանում է, որովհետև իմ քայլականները գողանում են աննախադեպ չափերի։ Իմ քայլականները նկատել եմ իրենց պաշտպաններին, էլի, այսինքն դրանց իմ քայլականը մարում, մենակ դեպուտատներին հենց նկատի չունեմ։ Ամենևին հակված չեմ ասելու, որ իմ քայլականը զրո է, որովհետև երբեք այդպեսի բան չի ընդդեղ, ընդդեղել ի վերջո կլինեն կան եւ կլինեն բարյադիշնի մարդիկ, կարգին մարդիկ։ Հա, օրեցօր մաշվում է հանրապետության
Պահուստները, պահուստները մոտ 8 միլիոն դոլարով դրանք պակասել են, այսօր պիտի լինեն 2.9-3 միլիարդի մակարդակի վրա, 2 միլիարդ 200-ը, 2 միլիարդ 300-ը. Նայեք, ինչ ասեմ, հիմա օր առաջ գնալը հրամայական է։ Կոնկրետ Նիկոլին, այսօր էլ, մինչև ամսի 20-ը, եթե դու հրաժարական կտաս, մենք ես խոստանում ենք, որ այո, դատ կլինի, բայց նորմալ դատ ու դատաստան, թույլ չենք տա, որ ինքնը դատաստանի քեզ ենթարկեն, երբ եկ այդպիսի բան չլինի, սիրուն ընտանիքդ կհավաքես, ուրեմն դու էլ կգաս, ուրեմն քեզ սիրուն կձերբականենք, մի լավ կամերա կտանք, կուզենաս մենակ կրնես, կուզենաս մեր կողքի կողքդ կբերենք, կնստացնենք, հա, նորմալ է, նույն Արմեն Սարգսյանին, Արմեն Սարգսյանը Էլթոն Ջոնը կհասնի կփրկիրան, հատուկ ինքնաթիռով կտան, այնտեղ մատ ուժեղ բան կա, չէ, բարեկամաբար։ Ուրեմն Արմեն Սարգսյանը որտեղ է լինի, հասանելի է լինելու։ Որտեղ է լինի։ Ձևը կգտնի, հետևում տեսեք ում ունի, ինչեր ունի, ձևը կգտնի։ Հա, ինչքան միասեռական կա, պիտի գա իրան պաշտպանի։ Դե չգիտեմ, Էլթոն Ջոնը կա, մնացած Էլթոն Ջոնն ու ամուսինը կան, մնացածը կտեսնենք, արդեն ժամանակը ցույց կտա։ Մեր ժողովուրդը պատրաստ է ընդհանրապես ընտրության։ Դե պատրաստ չի, բայց ես այ հիմա։ Չէ, դեմոկրատիա, լիբերալ մետամորֆոզի հարցի մասին Լիկուանյուն ինչ էր ասում։ Չէ, պատրաստ է։ Պատրաստ է։ Լինեն մենք քրիզիսներ ժողովրդի մեջ, այո, իրավուղեղը մի մասը, մի հատվածը, եթե մեծ մասը չէին անունամնենի, մի 40%-ի միջև, այն 20%-ը կրկնան պատվեց։ Չէ, չէ, ժողովրդը։ Պարոն Բագրատյանը կարող է 1% տա այն համապատասխան մարդուն։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը դարավոր իմաստուն ժողովուրդ է։ Այո, ժողովուրդ, մենակ ես փուլը անցնելու եմ։ Ես փուլը անցնելու եմ։ Մեջ գրվելու ինչ փուլ է, ոնց ասենք, անցնելու եք։ Պատմության մեջ գրվելու է, որ Նիկոլը Դավաճանեց, Արմեն Նիկոլը, այո, գրվելու է, որ 4 նախագահ Դավաճաներ։ Շատ լավ է։ Ամենա կարևորը ես մենք ասում ենք, սա, բայց արժե, պարոն Բալյան, մենք էլի արդեն ունեցել ենք խոսելու, այս իրավիճակից դուրս գալու մի քանի կարևոր կետեր, հրամայականներ, որ եթե ճանապարհորեն այս անձին, չգիտեմ ուր են ուղարկում, բանտ են ուղարկում, չգիտեմ դժող թե դրախտ են ուղարկում Փաշինյանին, քայլերը հաջորդիվ ինչ է արվելու։ Առաջինը, որ մենք շատ արագ կվերադարձենք գերիներին։ Ոչ մի խոսակցություն, մեղրի բան, ոչ մի խոսակցություն, գերիները առաջի երկրորդ կետով էին նախատեսված։ Գերիներն ու անհետ կորածներ։ Երբ որ արդեն մեր բանը պաշտպանության նախարարությունը կելնի ու կայտարի ախպեր ասել, չկա ազգանում, որ պարզ չի։ Բոլոր ազգանունները սա են, այսքանը կենդանի են մնացել, այսքանը մահացել են, այսքանը անհետ կորել էին, հետո դիակը կտան կամ էլ կենդանի վերադարձան։ Այսա։ Չի անելու դա Նիկոլը, որովհետև դա, եթե անի, իրա վերջնա։ Այդ թվում է անհետ կորածների մեջ կան մարդիկ, որոնք պատմելու են, թե ինչ հիմար հրամաններ են իրանց տվել անջելու։ Եվ այդ պատճառով իրանք ընկել են շրջապատման։ Հետո պարզվել է, ով այդ իր հրամանը տվել, գալիս է Նիկոլ Փաշյանը, որ կարող էր նախարարություն առավել եւս գլխավոր շտաբը շրջանցել ու հրաման տալ։ Նա կարող էր կամավորին ուղարկել Հորադիս կամ բան Ջաբրայիլ առանց գլխավոր շտաբի հրամանի։ Սա էս տեսակն է։ Այսինքն ինքը նաեւ գեներալ էր, էլի դարը աշկիս։ Երկրորդը մենք Սյունիքիցներն ենք վերաբերում, այնտեղ որ Հայաստանից տարածքին հետ ենք բերել։ Երորդը Ղարաբաղի հարցում կսկսվեն պրոցեսները։ Որևէ պրոցես կլինի, որևէ ֆորմատով, կամ Ռուսաստանի Դաշնության հետ, կամ Մինսկի խմբի շրջանակներում Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Որտեղ Ղարաբաղում պիտի իմանան, որ իրանց կյանքը այնտեղ 5 տարի չտևելու, 5000 տարի ալնելու, որ տուն կառուցեն, տնավորվեն, կառուցեն, եւ մենք աստիճանաբար հետ կբերենք հադուրտը։ Շուշին ավելի բարդ է, որովհետեւ Շուշին կարող ենք հետ բերել, բայց Շուշին են ադրբեջանցի գրուկ ժամանակին գնացել են, դնելու են իրանց իրավունքը, որ իրանք պիտի հետ գան ապրեն։ Թողան, թող հետ գան ապրեն, եթե այդպես է։ Բայց քաղաքը Շուշի, Շուշա չի լինելու, լինելու է Շուշի։ Այնտեղ 5000 էլ հայերն ապրում։ Եվ իդեպ, երբ որ վարչապետը ասում է Շուշի բնակչության 90%-ը ադրբեջանցին, հատղա ջան, դες բան չի եղել։ Անկապ դուրս մի դուր, կամ Ալիևի ջրենից գնում Ալիևն էլ ասում 98%-ը եղել են ադրբեջանցի։ Հասկանում եք։ Այդպեսի բան չի եղել։ Շուշիում եղել է 8500 ադրբեջանցի, 5000 հայ։ Եվ այդ հայերը բնիկ շուշեցի են եղել, բնիկ շուշեցի ադրբեջանցի չկար։ Քաղաք եղել է պարսկական, քաղաք հայկական չի եղել։ Նա այնտեղ պարսկական ճարտարապետություն է։ Այն բանը, որ վերանորոգել ենք, մսկիթը, դա, բան Շիա մսկիթը։ Մենք ենք վերանորոգել, չտեսնված գեղեցիկ ձևով բազարում։
երուտասարան լինելու, տնտեսությունը կարգի գալու, աշխատելու ենք։ Հայտարարությունը օգտվել է նոյեմբերի 9-ին, իհարկե արդեն ասացի, որ Հադրութի, Շուշիի մասով ասելու ենք ունենք առողջություն։ Հասկանում եք։ Ավել, որ ես ասեմ, չէ, հեսա Ջաբրայելն է տվել, Ֆիզուլին տվեք, սա ես իրատեսական չեմ համարում։ Պարտվել եք։ Սենց ասեմ, պարտվել ենք, չնայած ես կապ չունեմ։ Եվ արդեն թող ժողովուրդը հասկանա ինչ անելու։ Այսինքն այս աղետից դուրս գալու հնարավորությունը շատ։ Անշան ջան, մենք 3000 տարի ապրենք, 3000-ը ապրելու ենք։ Մենք եթե վերանանք, երկրագնդի հետ կվերանանք, երկրագնդի վիճակն է ծանր, 120 տարի հետո երկրագնդը կարա չլինի։ Մասսական միջուկային պատերազմը լինելու է, բնակչությունը պիտի կրճատվի մինչև 1-1.5 միլիարդ, որից երկրագնդում գունդը կարողանա պահել։ Տարեկան 1.7%, 2%-ը ռեսուրսների վերանում է, 50 տարից հետո ամեն ինչ բացնելու է։ Մարդկությունը այսպիսի շահագործման չէր հասա երկրագնդի։ Դրա համար է կռիվ գնում Ռուսաստանի դեմ, որ Ռուսաստան դու հող ունես, դու դու ապրեն էլի։ Չես տերը մեր վրա ընկել, էս աշխարհի բան է այսօր։ Այդ որ գրասում եմ մեգայականում, բայց ինչի՞ մասն եմ գրել։ Որ աշխարհի բան է այսօր սա է։ Եվ մամեդական աշխարհն ասում է, ես ապրելու տեղ չունեմ, թուրքական աշխարհն ասում է, ես ապրելու տեղ չունեմ։ Ես շատ եմ աճում, արագ եմ աճում, Ադրբեջան այսօր 10 միլիոնը, մենք 2 միլիոն 800 արենք։ 100 տարի առաջ գիտեք ինչ թվեր էր։ Մի միլիոն էին, դա միլիոն չկա, 900,000 էր։ Այն մենշևիկյան Ադրբեջանը։ Մենք էլ 1.3 միլիոն էինք։ Մենք էլ ճանապարհ ունենք, բայց ոչ Փաշինյանի հետ։ Այս մարդու հետ գնալու տեղ չունեք։ Այսպիսի մարդիկ, այսպիսի տգետներ չեն կարող երկար կառավարել։ Հələ տգետը մի կողմ, չիմանալը մի կողմ, սա նաև բարոյականության խնդիրներ ունի։ Նրա մտածելակերպն անբարոյական է, սատանայական։ Նույն Արմեն Սարգսյանն է։ Շնորհակալություն, ինչպես միշտ շատ հետաքրքիր էր պարոն Մանդրեցյան, իմ հյուրն էր Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը, դուք այլու առաջ էիք, շնորհակալություն։